Իսկ ինչի մասին ես երազում, ամենից շատ ինչ կուզենայիր։ Ինչ կուզենայիր, որ այս աշխարհում խաղաղություն լինի։ Խաղաղությունը ինչպես ես պատկերացնում դու։ Որ կռիվ չլինի, մարդիկ չհանդանան, և ամեն երեխայի հայրը ամեն օր իրենց տուն լինի։ Մենք փոքրուց զգացել այդ խաղաղության գինը, ինքը հայրս նույնպես զինվորական էր, և այդ առաջին Արցախյան պատերազմի ժամանակ Նարեկը փոքր էր, բայց արդեն զգում էր այդ ամեն ինչ ամեն օր իր հոր սպասումով, և այդ ժամանակ բախտը բերեց, իր հայրը եկավ, իր երազանքները, իր երազանքը կատարվեց, երջանիկ երեխա էր, սակայն այս անգամ իր որդու բախտը չբերեց, այսպես ես մեր առաջին լուսանկարն է, այսօր Նարեկը եկել էր ինձ համալսարանից, տուն էր ճանապարհում, հենց իջնելուց այգիով վիճանք, նստեցինք մի քիչ ու սենց այդ վաղտվա սելֆիները, հենց այդպես սելֆի արեցինք։ Մենք նույն դասարանում ենք սովորում, 5-րդ դասարանից միասին ենք սովորել, հետո դպրոցը ավարտվելուց հետո առաջի կուրսից 2007 թիվներ արդեն հանդիպում էինք, ու միջև 2014 թիվ տենց հանդիպեցինք, 14-ին ամուսնացանք արդեն։ 27-ին առավոտը այդ դրանից արթնացանք, որ Դիանան Նարեկի քուրը եկավ, արթնացրեց, ասում արդեն ոնց որ պատերազմ ա սկսել Ղարաբաղ, տենց ու հենց հելանք, Նարեկը միանգամից արդեն սկսեց զանգել ընկերներին Ղարաբաղ, իր պապային, հարցներ ինչա ոնց ա, ու մի երկու ժամ հետո արդեն զգացի, որ ավտո եմ անգալիս, ճիշտ է, գնում էր սենյակից էր խոսում, որ չլսեմ, ասեց բժիշկների կարիք միշտ լինում ա, չէ, այսօր գնամ, ինձ թվում ա տենց երկար չի տևի, մի քանի օրից նորից կգամ, ոչ ոք չէր պատկերացնում երևի, որ ինչ կլինի։ Սկզբից Ստեփանակերտ էր, հետո տեղափոխեցին Իվանյան Զորամասի բուժծառայության պետեր նշանակվել ընդեղ, ասում էր, որ այդքան վտանգավոր տեղ չեմ գնում, մի մտածի, դե չէ, տենց չէր պատմում, հեռախոսով ավշե տենց էլ մի հատ էլ ես, որ հարցեր էի տալիս, ասում էր հեռախոսով չի կարել էլ ետ կամի խոսա, ամսի 10-ին երեկոյան, ժամը 9-ի կողմերն էր, ասեց հեռախոսս ականջատվի ու իրոքից տենց էր, մի քիչ հետո ես քեզ կզանգեմ, ու տենց արդեն մի երկու ժամ անցել ա, չէր զանգում, ես էի, որ զանգում էի, անհասանելի էր, ու տենց միջև ժամը 12-ը սպասեցի, ու գիտեի, որ իրանից չէլի, որ չի զանգում այդքան երկար, նամանավանդ, որ գիտի, որ սպասում եմ, միջև առավոտ ես նստած զանգում էի, հետո արդեն առավոտյան Նարեկի պապան զանգեց, ասեց, որ վիրավորվել ա, տեղափոխում են հեսա Երևան,